Բարև ձեզ, պարոն Սամուցյան, շնորհակալություն հրավերը ընդունելու համար։ Մենք մեր նախագծային աշխատանքի շրջանակներում անդրադարձել ենք ձեզ որպես վեդու մշակութային գործիչ եւ մի քանի հարց ենք նախապատրաստել ձեր համար։ Կպատմեք ինչպես է ձևավորվել մշակույթը ձեր կյանքում եւ որ տարիքից է սկսել ձեր գործունեությունը։ Փոքրուց ուրեմն այն ժամանակվա պիոներ պալատի բոլոր խմբակներին հաճախել եմ։ Ուրեմն բայց առանձնահատուկ երաժշտության նկատմամբ ես երաժշտական դպրոց գնում էի Դաշնամուրի։ Այդտենց ակումբ ունեի։ Արդեն 12 տարեկանում մենք երեխեքով որոշեցինք վոկալ գործիքային անսամբլ բացենք պիոներ պալատում։ Լավ սարքավորումներ չունեինք այն ժամանակ, հասարակ գործիքներով, այն պիոներական թմբուկներով այդտենց սկսեցինք, բայց մենք ունեինք վեդիում լավ խումբ, էստրադային խումբ ունեինք։ Ուրեմն մենք երբ որ փորձ էինք անում, մեր մշակույթի տանտնօրենը եկավ վեդի, բանը պիոներ պալատ, այս մեր վեդու մշակույթի տնօրենը Շահինյան Մարտինը։ Ուրեմն նայեց ասեց, ես ինչ լավ եք նվագում։ Մերոնք ոնց որ արդեն լավ չեն նվագում, արեք գնանք մեր մոտ։ Մենք չենք հավատում, էլի որ մեզ այդ գործիքները կտան նվագենք։ Մի երկու օր գնացինք, պարապմունք արեցինք, այդ խումբը արդեն մեծացել էին, արդեն դուրս էին գալիս, բան արդեն լավ վիճակում չէր։ Ու տեղը սկսանք նվագել։ Ինձ 14 տարեկանից ընդունեցին աշխատանքի։ Հիմա դեռ արդեն թոշակի եմ 16-ից պետք է ընդունվեի, այդ 2 տարին չեն հաշվել։ Բայց աշխատել եմ։ Պահում եմ 2 խումբ։ Մեկը սիս վոկալ գործիքային անսամբլներ, մեկն էլ այս անսամբլներ, հեսա նկարները հետևում եք, այծիկները, դրանք լավ աղջիկներ էին։ Այդ անսամբլը այծիկները հաճախակի ելույթներ ունեն հեռուստատեսության, ուրեմն այդ ժամանակի համար միակ խումբն էր, յուրահատուկ խումբ էր, էլի, որովհետև տենց վոկալ գործիքային անսամբլ չկար այն ժամանակ, ճանաչված էին շատ։ Այդպես սկսավ մշակութային կյանքը, ես դե միևնույն ժամանակ փողային նվագախումբը էի հաճախում, նվագախմբի ավագն էի։ Փողային նվագախումբ ունեինք, շատ լավ նվագախումբ, հետո ես տարիներ հետո դարձա նվագախմբի մայստրո։ Մշակույթում աշխատել եմ 76 թվականից, 1976 թվականից։ Հետո ինստիտուտ, պոլիտեխնիկ, որից հետո նորից էլ եկա փողային նվագախումբը, դարձ արդեն մայստրո, արդեն վոկալ գործիքային անսամբլերի չէի աշխատում։ Ու հետո դարձա մշակույթի տանտնօրեն։ Մոտ 27 տարի։ Չենք ունեցել շենքային պայմաններ, չգիտեմ ինչ եմ այսքան մանրամասներն ասում, բայց հարցրել եք, ամեն ինչ արել ենք զրոյից, ոնց որ ասում են, ամեն ինչ արել ենք զրոյից, որտեղ մշակույթի տուն չունեինք, տարբեր տեղերում էր հիմնակը տեղափոխվում։ Ես էլ մեր մշակութային գործեր, բայց ասեմ, որ մենք ունեցել ենք շատ լավ ավանդույթներ, ունեցել ենք սենց համայնքային միջոցառումներ ենք լսենք ծաղկի տան, ջանգելում, էծևի, սպորտային մրցույթներ, նրանք հաճախակի միշտ արվել են։ Որից հետո այն 90-ականներին ստեղծեցինք կավեների ու ուրախների հնարամիտների ակումբ, մենք դարձանք ղեկավարը, ունեինք շրջանի համարյա բոլոր գյուղերը մասնակցում էին, տարածաշրջանի բոլոր գյուղերը մասնակցում էին։ 2000-ից հետո մարզային կազմակերպեցինք, արդեն Արտաշատ քաղաքում էին կազմակերպում այդ խաղերը, ավելի շատ խմբեր, ամբողջ մարզը մասնակցում էր։ Դե կային համայնքներ, ասենք չէին մասնակցում, բայց հիմնականում լավ մասնակցություն էր։ Վերջապես ունեցանք շենքային պայմաններ, աշխատեցինք 10 տարուց ավել շենքում, լավ պայմաններ էին արդեն, իսկ հիմա էլ թոշակ ենք։ Ձեր առաջի ուսուցչի մասին կպատմեք։ Ոյ, իմ առաջին ուսուցիչը, ես մի քանի ուսուցիչներ եմ ունեցել, Դաշնամուրից դասատուն Փարիմուզյան Անահիտներ,
Շատ լավ աղջիկ էր։ Լավ դասատու էր։ Բայց երբ որ փողային նվագախումբ գնացի, ուրեմն մեր մայստրոն Խաչատուր Գյորգիչ Օքսուզյան, ինքը Երևանից էր, իր մասին ես պետք է պատմեմ։ Ինքը ծնվել էր 1886 թվականին։ 1886 թվականին։ Ուրեմն այդ մարդը մինչև Լենինյան հոկտեմբերյան հեղափոխությունը, մինչև 17 թիվը ավարտել էր ցարական կոնսերվատորիան։ Դե ցարի ժամանակ։ Հետո որ հեղափոխություն էր եղել, բոլշևիկները չէին ընդունել այդ ուսումը, ստիպած այդ մարդը մի հատ 1925 թվականին էր ավարտել նույն կոնսերվատորիան, նույն կազմով, նույն դասախոսներով, նույն աշակերտներով։ Ուտյոսովի Վեսելիա Ռեբյատան ուրախ տղաներ կինոյի մեջ ինքը խաղում էր։ Փողային նվագախմբի տղաների մեջ խաղում էր այդ ֆիլմի մեջ։ Այդ եղել է մեր առաջին զվուկավый ֆիլմը, էլի։ Բանը խոսքով բառեր այն ժամանակ առանց զվուկ էր, առանց ձայն էր, չէ՞ կինո։ Այդ կինոյի մեջ ինքը խաղացել էր։ Ինքը մահացավ 93 տարեկան հասակում։ Ես բանակում եմ եղել։ Այդտենց ինքը ինձ շատ բան սովորացրեց, շատ լավ մարդ էր, ու այնքան հսկա էր, այնքան մեծ էր, ասենք սովորական մարդուց մեծ էր, իր շորերը բերում էին բագատիրների խանութներից, էլի, հատուկ Ռուսաստանից, Մոսկվայից, այդտեղ չկար այդ չափի ռազմերներ, էլի, այդտենց հսկա մարդ էր։ Մազերը հետևից ցենց երկար, գլուխը իմ նման քաչալ։ Շատ լավ մայստրո էր ինքը։ Փողային նվագախումբը ինքը թողեց ինձ։ Ինչ եք սովորել իրենցից, ինչ տպավորություններ եք ունեցել։ Ես իրենց գիտեք ինչ եմ սովորել։ Սովորել եմ ավելի կարճ ճանապարհներով, շատ կարճ ճանապարհներով երաժշտության մեջ բարդ խնդիրներ լուծել։ Ոնց ասեմ, ասենք շատ կարճ ճանապարհներով, ասենց որ շատ արագ կարողանում ես կողմնորոշվել, կապված ասենք սոլֆեջիոյի հետ, այդ նոտայագրության եւ տարբեր ձևի գործիքավորում անելու, այդ ամեն ինչի հետ կապված ինքը ինձ մանրամասն բացատրել է։ Ես էլ շատ էի սիրում իրան հարցնել, անպայման իմանալ, պետք է անպայման հարցնեի, որ մի բան չհարցնեի, չիմանայի, այդ օրը չէի քնում։ Պետք է անպայման ճշտեի ինչ որ մի մութ բան ուներ։ Ուսուցիչ եմ աշխատում։ Գիտարի։ Դասավանդում եմ Արադ քաղաքում, երաժշտական դպրոցում։ Շատ լավ դպրոց է, շատ լավ երեխեք են, շատ կապված ենք իրար հետ։ Սիրով եք գնում։ Հա, սիրով։ Շատ պարտաճաման չեմ։ Շատ պարտաճաման ժամին գնում եմ, ուղիղ ժամը 3:05 դուրս եմ գալիս տնից, ուղիղ 3-ին ելնում եմ դասի։ Որ չուշանամ։ Ինչ կպատմեք հինգշաբթիների մասին։ Հինգշաբթիների մասին, սենց ասեմ, այս պայծիկների անսամբլը որ տեսնում եք, իրանք մենք իրանցի համերգի չէինք տանում, մենք գնում ենք մենակ մեծերի խմբով, տղաների խմբով էինք գնում համերգի, շաբաթվա բոլորը մենք համերգի ենք տալիս, բոլոր օրերը։ Բացի հինգշաբթիներից, հինգշաբթի օրը մենք հանգստանում էինք։ Իրանք էլ համոզում էին գային համերգի, ասում ենք դե լավ, 5 շաբթի օրը ձեզ կտանենք համերգի։ Այս մեր քաղաքային լիճը որ կա, լիճը Յաներ պալատի մոտի։ Նոր էին լիճը կառուցել, կղզին կար, արդեն ջուրը լցրած էր, կամուրջներ էր դրած երկու հատ։ Մենք իրանց գործիքները տեղավորում էինք կղզիում, իրանք կղզի վրա նվագում էին, ջուրը լցնում էինք լիճը, գունավոր լույսեր էինք գցում ջրերի վրա, ամֆիթատրոնը չունեինք։ Մեր վեդեցիները, հյուրերը, բոլորը գալիս էին լճի կողքերը հավաքվում էին, այդ համերգն էին լսում։ Կրուգոն հավաքվում էին, կլոր հավաքվում էին լճի կողքերը համերգ էին լսում, նրանք դες նվագում էին։ Եվ քանի որ մենակ 5 շաբթի օրերն էինք մենք ազատ, իրանց համերգը տեղ էին կազմակերպում 5 շաբթի օրերը։ Այդտենց անունը մնաց երաժշտական 5 շաբթի։ Ուրեմն Գերամյանզուբետան ինքը արդեն երբ որ ծրագրերը գրում էր երաժշտական 5 շաբթի գրում էր միշտ երաժշտական 5 շաբթի օրերին, այդտենց էլ անունը մնաց երաժշտական 5 շաբթի, մինչև վերջերս։ Երևի հիմա էլ կա, բայց ոնց որ ասում են ուրբաթ է։
Կուզեք վերականգնել նորից։ Հա, ի՞նչ է։ Դա հետաքրքիր միջոցառում էր։ Ճիշտ է։ Շարժը շատ էր, որովհետև բաց էր, կողքերը դռներ չկային, ոչ մի բան չկային, որ հանդիսատեսը նստեին, ման են գալիս։ Մենք դրան ասում էինք մոդա ցույց տալու տեղ։ Մոդա էր, ասենք ցուցադրելու իրանց, ասենք հագուստները, բաները, այդ օրը հագնում են գալիս, այն բոլորը ընդդեմ մի շարժման մեջ էին, պատտվում էին, էլի։ Հետն էլի զուգահեռ համերգ էր կայանում։ Ուրեմն ամֆիթատրոնը կառուցելուց հետո արդեն ավելի հարմար պայմաններ էին, որտեղ մարդիկ արդեն նստած էին նայում, կարային նստեին։ Մենք այդ լիճից տեղափոխվեցինք ամֆիթատրոն, որտեղ շարունակվեցին 5 շաբաթներ ամֆիթատրոնում։ Լիճը մնաց արդեն որպես լիճ, ամֆիթատրոնում շարունակեցինք միջոցառումները։ Դա ավելի լավ պայմանների համար է։ Իսկ մշակույթի տան մասին կպատմեք ձեր տնօրինության գործունեության մասին։ Նոր մշակույթի տան թե հին։ Հին։ Դե հին մշակույթի տունը, գիտեք ինչ մշակույթի տուն էր։ Դա 36 թվին 1936 թվականին սարքած շենք էր։ Ուրեմն մի հետաքրքիր բան կար այդ շենքի հետ կապված։ Ուրեմն ինչքան Հայաստանում արտիստներ ունենք, երգիչներ ունենք, որ գալիս էին այստեղ, այն ժամանակ միկրոֆոն բան այդքան տարածված չէր։ Այդ դահլիճում, այդ մեծ դահլիճում ձայնը բոլորի շատ լավ էր լսվում։ Ու բոլորն ասում էին, այդ եկողները գալիս ասում էին, ամբողջ Հայաստանում միակ շենքն է, որտեղ հնչողությունը շատ լավ է։ Դե ես էլ որպես այնպես պրպտող, այնպես ուզում եի հետաքրքրվեի մնալ, թե ինչից է այդ ձայնը ստեղ տենցիլ, որ բոլորը զարմացել են։ Մի օր բարձրացա տանիք ու տեսա ինչ է, սովորական մեր տների նման չէր։ Ինչ էին արել, ուրեմն գրիշը պատերը շարելուց հետո տախտակներով այսինքն գրիշը կապել էին, այդ վերևի մասից այդ շղթաներով երկաթի ասենց կախել էին ներքևը փետից պատալոգ ու դրա վրա հող էր լցրած։ Այն ժամանակ տենց են սարքել։ Պատկերացնում եք պատալոգ, փայտից պատալոգ, որի վրա հող է լցած, որը խլացնում էր այդ տախտակի արձագանքը, որ պետք է լիներ։ Դրա համար դահլիճից մինչև վերջին մարդը ձայնը հավասար գնում էր, լսում էր, առանց միկրոֆոնի, առանց այդպես շատ լավ լսում էր, ձայնը շատ լավ էր։ Դա մեր մշակույթի տունն էր։ Վերանորոգման նպատակով քանդեցին շենքը, որպեսզի վերանորոգեն, ոչ թե նորը կառուցեն, այլ վերանորոգեն։ Այս հիմիկվա շենքը դրա հիմքի վրա է կառուցած, բայց այդ շենքը հիմք չուներ։ Դե որպեսզի պատերը չքանդեն շենքի, որտեղ ինքը վերանորոգում պետք է լիներ դոկումենտով, փաստաթղթով վերանորոգում էր գրված, չէ՞ որ պետք է վերանորոգում արվի։ Հետո որ սկսան վերանորոգում անել, պարզվում որ շենքի տակը հիմք չկա։ Հետո նորից տակը քանդեցին, հիմքը լցրեցին շենքի տակը։ Արդեն լավ հիմք լցրեցին, նոր սկսան այդ պատերի վրա նորից կառուցել։ Մի քիչ չափերը, այս կողմեն կողմերով, բայց նորմալ շենք ստացավ այդ փոքր շենքից։ Մշակույթը ձեր կյանքում կամ առասարակ վեդի կյանքում ինչպես է ձևավորվել։ Այս ձևավորվելը ես արդեն ասեցի, ոնց է ձևավորվել, բայց եթե կոնկրետ մշակույթի մասին է խոսքը վեդիում մշակույթը շատ բարձր հիմքերի վրա է եղել։ Մենք ունեցել ենք թատրոն, ինքնագործ թատրոն, որ հետագայում ստացավ ժողովրդականի կոչում։ Ժող թատրոն ունեցանք, ժող թատրոնը մեր ահագին լավ թատրոն էր, ահագին շատ լավն էր, էլի որ ասենք պրոֆեսիոնալ։ Հիմնականում մեր դերասանները վեդից էին, մեր տեղացի էին հիմնականում, բայց նաև ունեին դրսից։ Լավ ռեժիսորներ ենք ունեցել, վեդի մշակութային կյանքը շատ է տարբերվել ընդհանրապես մեր տարածաշրջանում, այն ժամանակ տարածաշրջանի հաշվարկով էր։ Նույնիսկ խոսք կար, որ մեր թատրոնը արտաշատի թատրոնից լավն էր։ Էծևի խոսք կար, շատ էին սիրում ժողովուրդը մեր թատրոնը, մեր համայնքի ժողովուրդը շատ էին սիրում մեր թատրոնը ու չի եղել թատրոն, որ ազատ տեղ մնա, որ մարդիկ միշտ լեփլեցում ա եղել։ Բոլոր թատրոնները, բոլոր միջոցառումները լեփլեցում ա եղել։ Մշակութային
կյանքը երկու խոսքով եթե բնութագրեմ, ամբողջ շրջանից մարդիկ գալիս էին վեդի, գալիս էին 5 շաբթիներին պարտադիր, երաշտական 5 շաբթիներին պարտադիր գալիս էին, այդ իրանց համար նույնիսկ մինչև հələ երաշտական 5 շաբթիները մենք տենց մտածել ենք այն ժամանակ, որ հələ փոքր էինք նվագում ենք էստրադային խմբում նվագում ենք շաբաթվա 4-5 օր երեկոյան համերգ էինք մշակույթի տան դիմաց կազմակերպում, համերգներ էին կազմակերպում, մարդիկ գալիս էին, պարում էին, ուրախանում էին, մի տեսակ նենց համախմբված վիճակ էր շատ։ Հետո հասավ այն մակարդակի, որ ամբողջ շրջանը հավաքվում էին այստեղ։ Գյուղերից, բոլոր տեղերից գալիս էին հատուկ 5 շաբթի, նույնիսկ հյուրեր էին գալիս, ասենք հեռու շրջաններից, էլի ասենք, իրանց բարեկամները գալիս էին ամբողջ ամառ մնում էին այստեղ, որպեսզի մասնակցեին այդ միջոցառումներին։ Հատուկ դրա համար։ Մեր բարեկամներն էլ էին գալիս հեռուց։ Դե 5 շաբթիներին մենք նաև ունեցել ենք, ասենք, դրսից հրավիրել ենք արտիստների։ Բոլոր, ինչքան աստղեր, գիտեք, բոլորն էլ ստեղ եղել են, բոլորը։ Բոլորն եկել են, դաժե մեծ հաճույքով են եկել, որ արդեն առաջին անգամ էր գալիս, կողքիներ իրան ասում են, որ շատ լավ տեղ ենք եկել, շատ լավ ժողովուրդ են, շատ լավ անցնելու, այդ ձևի հաջալերում էին, էլի, սենց էր։ Ու չեն հրաժարվել, մեր կապերը մեծ եղել, բոլոր արտիստների հետ, շատ մեծ եղել։ Նույնիսկ այն ֆիլմերը, որ ցուցադրվում էին էկրանում առաջին անգամ, սենց կարգ կար, որ մի ամիս հետո նոր պետք է գնան Հանրապետության երկրորդ քաղաք, հետո երրորդ քաղաք, ուրեմն էլ չէինք սպասում, հենց ցուցադրվում էր արդեն էկրանի վրա, կինոթատրոններում մի շաբաթ հետո մեզ մոտ էին գալիս։ Ինչ ժառանգություն եք թողել մշակութային կյանքում։ Լավ աշակերտներ, որոնք հիմա մեծամասնությամբ այդ ուղղությամբ են աշխատում։ Ինչ է մշակույթը ձեզ համար։ Մի քիչ լավ չի ինչու, բայց արդեն ապրելակերպ։ Եթե ես հələ որ երիտասարդ էի, ես ուրիշ բան չէի պատկերացնում, միայն մշակույթ։ Չնայած հիմա էլ եմ տենց, բայց մշակույթը այնա, որ չես կարա կտրվես մշակույթից։ Թեկուզ ինձ 100 տարեկան, էլի ուշք ու միտքդ մշակույթն։ Իմը տենց է, չգիտեմ, ես տենց եմ մտածում։ Պարոն Ստամբոլցյան, ինչ կարող եք պատմել վեդի մշակույթի մասին։ Ես ընդհանուր երկու բառով ասեմ, որ վեդու մշակույթը նորից եմ ասում, եղել է շատ բարձր հիմքերի վրա, օրինակ մենք որ գնում էինք փառատոների կամ գնում էինք մրցույթների, մենք երբեք չենք գնում երկրորդ կամ երրորդ տեղի նպատակով, գնում ենք անպայման, որ պետք է լինենք առաջին, իսկ այցիկները որպես յուրահատուկ խումբ իրանք պիտի Grand Prix լինեին, ու միշտ այդպես է եղել։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, մշակույթին ովքեր որ ժամանակին հաճախել են խմբակների, պարային կլինի, թատերական կլինի կամ այսին մնացած բոլոր դեռ կարի այն ժամանակ մեքենագրական, կարուձև, շատ խմբակներ կար բանում մշակույթի տանը։ Դրանցից հիմա ում հետ որ խոսում ես, իրանք այնքան մեծ սիրով են հիշում, պատմում, նենց կարոտով այդ ամեն ինչը, դա արդեն մեծ բան է, դա արդեն նշանակում է, որ այդ մարդիկ նենց հաճույքով շատ էլ իրանց համար ոնց որ արտասահմանցին առաջին անգամ արտասահմանի հայը գա Հայաստան, այդպես կարոտով, այդպես վիճակները, մշակույթը իր հետքը թողել է, շատերի կյանքում, շատերի, մեծամասնության կյանքում, հետո գիտեք այն մարդը, որ երբեք ասենք իրան մշակույթը հետաքրքիր չի, ուրեմն պրոբլեմ իր մեջ է, ուրեմն իր ինչ-որ մի բան նիտո է, ասենք այն չի էլ, եթե այդ մարդին չի հետաքրքրում մշակույթ, բան կամ այս արհամարական անցնում, եթե ասենք դեռ երեխաները մի բան են կատարում, իրան հետաքրքիր չի, բայց մշակույթը պետք է եղել անեց, որ բոլոր տարիքների համար, բոլորի համար եղել է իրանց հետաքրքիր ներկայացումները, իրանց զբաղմունքը եղել է, միշտ եղել է, իսկ գիտեք ժամանակները փոխվում են, ձևը փոխվում է, մարդիկ էլ են փոխվում, ես հիմա չեմ կարող մեղադրեմ այսօր այն մարդկանց, ում որ այդ բանը հետաքրքիր չի, հիմա քանի որ դուրս է եկել
հեռախոսը, կոմպյուտերը, մյուս հաճախումները արդեն պակասել են, ասենք մշակույթի տները հաճախությունները պակասել են, այդ համերգներին կամ ասենք ներկայացումներին, թատրոններին այնքան չեն հաճախում այն չափ, ինչքան առաջ էին հաճախում, դա այն ժամանակ զբաղվում մարդկանց միայն այդ էր։ Ոչ մի նորից եմ ասում, ոչ մի ներկայացում չի եղել մի դատարկ նստարան, որ մնար, այդպես բան չի եղել։ Միշտ տեղը չի հերիքել։ Դահլիճը միշտ չի հերիքել։ Այդ մեր ժամանակներում տենց էր։ Իսկ հիմա քանի որ կա զբաղվելու բոլոր միջոցները, այլ արդեն բան չեն անում, էլի մարդիկ դեռ չեն հաճախում, այլ ասեն ձևը փոխվում է, կյանքի ձևն է փոխվում, ապրելակերպը փոխվում է, մարդը դառնում է ուրիշ ձևի։ Նստած տեղը ինք արդեն ամեն ինչ տեսնում է իր հեռախոսի վրա, արդեն Շնորհակալություն հետաքրքիր հարցազրույցի համար։ Խնդրեմ, ես էլ եմ շնորհակալ։